Արցախյան պատերազմին մասնակցեցին ավելի քան 500 ԵԶԴ ազատամարտիկ։ Եթամեր, կգամեր, բայց ես որ չեմ, ով է թա։ 45 նվիրյալներ իրենց կյանքը զոհեցին հանուն Արցախի։ Գերադասեցին պատվով զոհվել իրենց դիրքերում, իրենց վստահված պետական սահմանին, քան Առաջին փաստավավերագրական ֆիլմը, որ պատմում է ԵԶԴ-ի հաջորդիների սխտագործությունների ու անցած մարտական ուղու մասին։ ԵԶԴ-ի ժողովուրդը մեծ դերակատարություն է ունեցել ազգային ազատագրական պայքարում։ Արցախյան պատերազմի ԵԶԴ-ի նվիրյալները՝ Կիրակի ժամը 17-ին, երկրի եթերում։